Ուսումնական նոր տարվան ընթարաջ Մայր Աթոռ Սուրբ էջմիածնի Գևորգյան հոգևոր ճեմարանում բացվել է Քարոզչության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Այս տարվա շրջանավարտներ Վահան և Լևոն Սարկավագները նորաստեղծ բաժնի աշխատակիցներն են։ Քանի որ հաստատությունը նոր է, բնականաբար դժվարություններ կլինեն և խոչընդոտներ շատ կլինեն, սակայն ընթացքում առավել խորությամբ, առավել արդյունավետությամբ կկազմակերպվի աշխատանքները։ Քարոզչության և հասարակայնության հետ կապերի բաժնի գործունեությունը ենթադրում է Գևորգյան հոգևոր ճեմարանի մասին համակողմանի տեղեկությունների տարածում, քարոզչական տարբեր միջոցներով և ձևերով, հանդիպումներ և անմիջական շփումներ ուսումնական հաստատություններում, զանազան բուկլետների և ձեռնարկների տպագրում, լուսաբանում լրատվամիջոցներում, այցելություններ մարզեր, կապերի ամրապնդում սփյուռքի գաղթօջախների հետ։ Բավական լեգենդներ կան կապված ճեմարանական կրթության հետ, ու բավական մեծ մասը նույնիսկ գաղափար չունի ճեմարանի մասին։ Այս ամեն ինչին ականատես եղել ենք, երբ որ այցելել ենք դպրոցներ, որտեղ մենք ճեմարանական տարիներին, ուսանողության տարիներին այցելում ենք, եկեղեցու պատմության դասերին երեխեքի հետ խոսում ենք, այսինքն իրենց համար նորություն էր ճեմարանցի տեսնելը ընդհանրապես։ Առաջիկայում բաժնի աշխատակիցները կմեկնեն Արցախ և մինչև սեպտեմբեր պետք է լինեն Հայաստանի հեռավոր 4 մարզերում։ Գևորգյան հոգևոր ճեմարանի հարուստ պատմությունն ու մերօրյա գործունեությունը ներկայացնելու հեռավոր գյուղերում ապրող ապագա ուսանողներին։ Ճեմարան մի հաստատություն է, որտեղ նույնիսկ ուսանող տարիներին դու կարող ես լինել պատմության մեջ ինչ-որ շատ կարևոր դրվագի մասնակից և կամ նույնիսկ այդ դրվագը ստեղծող։ Երիտասարդ սարկավագների գիտելիքներն ու կազմակերպչական ունակությունները գնահատելով, տեսչությունը վստահ է, որ կարճ ժամանակում այս բաժինը հաջողություն կունենա։ Լուսինե Բալյան, Գևորգ Ավագյան, Եկեղեցական կյանք։